Açatır su kesen, ama çek. Մեծարգով արչապետ, հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, ես կուզեմ բյուջեի քաղաքական փաստաթղթի մասին խոսել, այսպիսի մի թիվ հրապարակենք, 2017 թվականին պաշտպանության նախարարության բյուջեն եղել է 210 միլիարդ, 24 թվականին 555 միլիարդ է, բայց ես ուզում եմ բյուջեի հավաքագրման հետ կապված մի փոքր, այսպես ասած, ակնարկանել, որ Հայաստանի Հանրապետությունում բյուջեն հավաքագրվում է այն պայմաններում, որ Հայաստանի Հանրապետությունում չկան մենաշնորներ, Հայաստանի Հանրապետությունում ազատ է տնտեսական գործունեությունը, Հայաստանի Հանրապետությունում ցանկացած երկրի քաղաքացի կարող է գործունեություն ծավալել եւ հարկեր վճարել։ Եվ այդ այսօրվա 1.5 անգամ ավել, եթե 17 թվականի հետ համեմատենք այս 3 տրիլիոն քանի 100 միլիարդը, ապա կտեսնենք, որ դա այս ամենի արդյունքում է, որտեղ քաղաքական թիմը ունի քաղաքական կամք, ունի սկզբունքայնություն, այդ սկզբունքները, որոնք որ որդի գրել է, դրանց արդյունքում է, որ մենք կարողանում ենք այսօր բյուջե հավաքել։ Հիմա ինչ է կատարվում ծախսային մասով։ Եթե մեր նախկին իշխանությունները կոռուպցիոն համակարգը այնպես ինչպես այսօր է արմատախիլարված համակարգային կոռուպցիան, ապա մենք կունենայինք ասֆալտով փողոցներ, ճանապարհներ, դպրոցներ կառուցված կլինեն։ Այսօր բոլոր դպրոցները խնդիր ունեն ֆինանսավորվելու, կառուցվելու, վերակառուցվելու, վերանորոգվելու, մանկապարտեզներ չկան։ Իսկ ինչ է մանկապարտեզ եւ դպրոց։ Առաջինը սկսենք մանկապարտեզից։ Մանկապարտեզը միայն նա չի, որ մենք դասիրակում ենք մեր սերունդներին։ Տվյալ ընտանիքի ծնողները կարողանում են աշխատանք ունենալ, հավելյալ արժեք ստեղծել, եկամուտ ունենալ, այդ եկամուտով իրենց խնդիրները լուծել։ Բայց դա 30 տարի չի արվել։ Դպրոցներում այնպիսի պայմաններ եղել, երեխաները ցանկությամբ չեն ուզեցել գնալ դպրոց։ Այսօր վերանորոգվում է, պայմանները լավ է, մնում է դասիարակներին բարձր վճարել, որը որ կամաց-կամաց բարձրացնում է աշխատավարձը, որպեսզի կարողանան կիրթ սերունդ դասիրակել եւ ունենանք այն սերունդը, որը որ մեզ մենք հիմա որ հաշվարկ ենք անում, տեսնում ենք Հայաստանի Հանրապետությունում 30 տարվա ընթացքում այդ կրթական համակարգի կոռումպացված լինելու պատճառով այսօրվա համախառը ներքին արդյունքը, այսօրվա բյուջեն, դա հենց կապված է նախկին 30 տարվա կրթված հասարակության հետ։ Դիտում ենք կրթության տայինք, այսօր ավելի մեծ բյուջե կունենայինք, ավելի մեծ համախառը ներքին արդյունք կունենայինք, որտեղ ավելի բարձր, հավելյալ արժեքով արժեք կստեղծեին Հայաստանի Հանրապետությունում։ Դա չի եղել։ Հիմա գալիս եք, մենք մեղադրում եք մի բանի մեջ, որը դուք եք այդ ամեն ինչը ստեղծել, որի պատճառով մենք այսօր, եթե այդ գումարները չհատկացնեին ճանապարհաշինությանը, դպրոցաշինությանը, մի քանի անգամ ավել կտայինք պաշտպանության բյուջեին, նոր տեխնոլոգիաներ, արդիական սարքավորումներ կբերեինք, նորարական տեխնոլոգիաներ կզարգացնեինք Հայաստանում, բայց այդ գումարները գնում է հասարակ ճանապարհ կառուցելու համար, որպեսզի կարողանան մարդիկ Ա կետից Բ կետ տեղափոխվեն։ Նախկինում հնարավոր չէր, ժամերով մի գյուղից մյուս գյուղն էին գնում։ Ես ուզում եմ իհարկե եւ ասել բարեփոխումների մասին, որ շատ դանդաղում է բարեփոխումները, կուզենանք, որ բարեփոխումները ավելի արագ լինեն, բայց այդտեղ էլ խնդիրներ ունենք։ Կա 25 տարվա, 30 տարվա ոլորտներ, ճյուղեր, որտեղ որ դեռ այսօր այն օրենսդրական փաթեթը, որը որ կային, օրենքները, որոնք որ ընդունված են, չի նպաստում այդ ճյուղի, այդ միկրոճյուղի, այդ ոլորտի զարգացմանը։ Իհարկե դրանք պետք է ավելի արագ փոփոխության ենթարկենք, իհարկե պետք է մեր բարեփոխիչները ավելի խորը, այս արդեն 30 տարվա իրողությունից, այսօրվա իրողությունից դուրս եկած պետք է կարողանան բարեփոխումներ իրականացնել, որպեսզի կարողանանք մենք
զարգացում ապահովենք։ Երբ որ նայում ենք բյուջեի ծախսային մասով, որտեղ կա կապիտալ ծախսերը եւ կա ընդհանրացիկ ծախսերը, ես կուզենայի, որպեսզի մենք անկախ ամեն ինչից, որ կապիտալ ծախսերը կարևոր են, ընդհանրացիկ ծախսերը, բայց շատ ցանկալի կլինի, որ հատվածը, որը որ գեներացիա պետք է ապահովի, որը որ պետք է նոր տեխնոլոգիաներ, որը որ պետք է արտահանման ծավալները մեծացնի, որը որ պետք է ներմուծումը փոխարինող արտադրանքով տեխնոլոգիաներ ներգրավի, պետությունը ավելի մեծ ուշադրություն դարձնի այդ հատվածի վրա, որտեղ դա գեներացիա է ապահովելու, իք ժամանակ հետո դա նույնպես բյուջե է գալու։ Սա ամենակարևոր խնդիրներից է։ Եվ այստեղ ես իմ գործընկերներից լսեցի մի այսպիսի արտահայտություն, որ խոշոր արտաքին ներդրում։ Նախ առաջինը խոշոր արտաքին ներդրողներին ոչ մի առավելություն մենք չենք կարող տալ, որտեվ եթե խոշոր արտաքին ներդրողը գալու է Հայաստանի Հանրապետությունում այնպիսի մի գործնեությամբ զբաղվի, որով արդեն այլ կազմակերպություններ զբաղվում են, նրան արտոնություն տալը նշանակում է մենաշնորհային կարգավիճակ տալ։ Սա էլ ուղղակի ոչ պրոֆեսիոնալ մոտեցում է, ասում են խոշոր արտաքին արտադրողներին մենք պետք է չգիտեմ ինչ առավելություններ տանք։ Առավելությունը նա է, եթե դա կլինի մի այնպիսի արտադրություն, օրինակ վերցնենք մեքենաշինություն, իհարկե պետությունը կարող է բանակցել, որոշակի արտոնություններ տա կարճ ժամանակահատվածում, որ նրանք ոտքի կանգնեն, որտեղ նրանք մրցակիցներ չունեն Հայաստանի Հանրապետությունում, այլ մեքենա արտադրող չկա, բայց խոշոր ներդրող ասելով եւ նրանց արտոնություն տալով նշանակում է մնացած մարդիկ, ովքեր որ երկար տարիներ հարկ են վճարել, զարգացել են, նրանց միանգամից ընդհանուր դաշտից դուրս հանել։ Սա նույնպես չմտածված մտքեր են, հասարակությանը խեղաթյուրում ենք, ասում ենք խոշոր ներդրողների համար պայմաններ չի ստեղծվում։ Սա ես ուզում եմ անպայման նշել, որ խոշոր ներդրողը թող գա, Հայաստանը ազատ երկիր է, մենաշնորներ չկան, ցանկացած ներդրող կարող է Հայաստանում գործնություն ծավալել, եւ սա ուզում եմ նույնպես կապել Սփյուռքի հետ։ Սփյուռքի մասին մենք շատ ենք խոսում, նրանք նույնպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների պես բացի քաղաքացի լինելու իրավունքներից ազատ կարող են Հայաստանում գործնություն ծավալել, եւ միակ գործիքը, որը որ կարող է մեր Սփյուռքին կանչել Հայաստան, որ Հայաստանը բարենպաստ երկիր լինի, կարողանան այստեղ վայելեն, բնակվեն, գործնեությամբ զբաղվեն, եկամուտ հետապնդեն, հարկեր վճարեն։ Սփյուռքին ինչ-որ ձևով ուզում ենք մի նոր կարգավիճակ տանք, կամ այլ ձևով ենք ներկայացնում հասարակությանը, ոչ Սփյուռքն մերպես հայ մարդիկ են, որոնք որ պետք է գան Հայաստանում հավելյալ արժեք ստեղծեն, կամ եթե ուզում են իրենց ունեցած եկամուտները գան Հայաստանում բնակվեն եւ ծախսեն, հաճույքով Հայաստանը պատրաստ է գրկաբաց ընդունելու։ Եվ ես կողմնակից չեմ, որ այլ կառույցներ ստեղծվեն, Հայաստանի Հանրապետություն ունի դեսպանատներ, ունի նախարություններ, ունի գերատեսչություններ, մեր Սփյուռքի եղբայրները, քույրերը կարող են մերպես դիմել այդ նախարություններին, այդ գերատեսչություններին, այդ գերատեսչությունների հնարավորությունների տրված սահմաններում գործնեություն ծավալեն եւ այսպես առանձնացնել, ասել Սփյուռքին այլ ուշադրություն, ես չեմ պատկերացնում դա, որտեւ Սփյուռքն էլ մի այլ երկրի քաղաքացի է, բայց մեր հայ եղբայրն է, քույրն է, կարող է Հայաստանում ազատ ապրել եւ գործնեություն ծավալել։ Շատ կուզեմ ես խոսել սոցիալական գովազդների մասին, որ մեր հասարակությանը շատ են պետք սոցիալական գովազդներ, մենք հիմա մի տրանսֆորմացիայի մեջ ենք, որ պետք է հասարակությանը ուղղորդենք այն դրական վարքագծով, ինչպիսին պետք է լինեն։ Հայաստանում շատ տուրիստներ են լինում, այդ վարքագծի մասով շատ երկրներ, զարգացած երկրներ սոցիալական գովազդներով են կարգավորել, իրենց հասարակությանը զգուշացրել են, ներկայացրել են, հասարակությունն էլ այդ ամեն ինչ ընկալել է, դրա արդյունքում որոշակի փոփոխություններ են երկրները։ Հիմա ես շատ կուզեմ մի շատ կարևոր հարց կա, դա թվայնացումն է։ Ես շատ եմ ուզում խնդրել կառավարությանը, որ թվայնացումը արագացնենք, որովհետև թվայնացում ասելով դա միանգամից շատ մեծ արդյունավետություն է ապահովելու Հայաստանի Հանրապետության ամբողջ գործնեությանը, շատ մեծ թափ է տալու, և խնդրում եմ այդ նույնականացման համակարգը կօգնի մեր
եւ ներքին գործերի նախարարությանը եւ շատ արագ հայտնաբերելու են հանցագործությունները, որոնք որ այսօր շատ դժվար են, դժվարությամբ են կարողանում կամ մեծ ռեսուրսներ են ծախսում, թվայնացման արդյունքում դա ավելի մեծ խթան կհանդիսանա, ավելի նոր հնարավորություններ կտա, որպեսզի առավել Հայաստանի Հանրապետությունում կարգ ու կանոնը ավելի խորը լինի։ Շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ։ Հաջորդ ելույթի համար Արթուր Հովանեսյան, համեցեք պարոն Հովանեսյան։